ստեղծվել է մի իրավիճակ, որ արտահանումը ամբողջովին արդեն ոչ շահութաբեր է։ Մենք ոչ մասնագետներ ունենք, ոչ միջոցներ ունենք, ոչ էլ ժամանակ ունենք։ Սուբսիդավորում, ինչ որ ազատ էկոնոմիչսկի գոտիներ եւ այլն, որ հիմա ասենց արագ-արագ անում են, այդ պետք էր արվել 3 տարի առաջ գոնե։ Մարդկանց մոտ դուք չեք պատկերացնում պանիկայի մակարդակ է մարդկանց։ Նրանք ուղղակի արդեն հիմա տակ են տալի։ Այս պայմաններում, եթե մենք այդ պոլկեքից դուրս ենք գալի, մի շաբաթ հետո այդ պոլկեքում լցվելու են թուրքական, ադրբեջանական ապրանքները։ Եթե Եվրոպան այտենց մեզ սիրում է ու պատրաստ է մեզ միլիոններ տալ, դե գոնե այդ մի հատ փոքր հարցում թող մեզ մի հատ աջակցեն։ Մեզ փող պետք չի տալ։ Այ հիմա մեզ ասում են, ասեք ինչ ա ձեզ պետք, մենք կոնկրետ դժվարանում ենք այդ հարցերին պատասխանենք։ Այնա նույն պղպեղին եւ ելակին տվել է սուբսիդիաներ։ Ինչ պղպեղ ելակ են կարողանում արտահանել։ Իհարկե ոչ։ Այն ինչ որ Ռուսաստան էր արտահանում, դրա սկի 5% երևի չեն կարողանում արտահանել։